Բարև ձեզ, սիրելի հանդիսատեսներ, եթերում նորից Ղդիկ շոուն է։ Ղդիկ շոուն ընդունում է արդեն գովազդների պատվերներ։ Մանրամասներին ծանոթանալու և պատվիրելու համար այցելեք տեսանյութի ներքևում նշված Facebook-յան հասցեով և ուղարկեք նամակ։ Արա Թոմասիկն, ագարկեքի նկարները, որ դու պատրելից ես անում, արա ես մտնում եմ, հավանում եմ, արա Facebook-ով լայքում եմ, այդ պիդարած, ես որ բան եմ գցում, խի դու չես մտնում, լայք ես։ Արա Բենու, արա դու այնքան քյալ ես, ես մտածում եմ կարող խանդես, ապե։ Որա դու կատու։ Բենու, լավ լեզվի տվիր, սիկտիր էլի։ Ես։ Դու այդ դարերից եկած պորնիտ, դու այն մասնագիտացված լիրտ, այդ թասիբով ագարկա։ Արա Թոմասիկն, Սերոժիկը որ քեզի փող էր տալիք, տվեց այդ փողը ախպեր։ Ուայ քուն եմ դրա հոր, որը ճուճն ու պլորն է վրեն, արա։ Չնայած միանից լավ ախպեր։ Դրա լավը, դրա լավը որն է։ Արա դե ինգեր, այն վաղթ ես էի ուզում էդ համբալից ու խոդը լեի, վերսի էր չկար չամուր էր իրե։ Այն ոնց որ փող ատալիք, ինքն անձնից ու խոդը լմես, զնհատուրի իրեք ամիսա ռոժը չեմ տես, էլի։ Այդ պրինցիպիտս մեզ փողը չէ էլի աղպեր։ Ա դե ինգեր ասեն, մի 200 դրամը ինչ, եղանակ չի փոխելու էլի։ Մի խոսքով լավ, անցանք առաջ, այսօրվա թեման երկու ունգեր։ Սնգերը ապլթապլետում ու անգերոշտում էր ասմը, բալո դրա ձեր կովը ծխմ, որ ասմը չարը ոնց կարա մեր կովը ծխի, ասմը ծավը տանեմ, ուրեմ ձեր գոմը պաժարանգ է։ Սնգերը անգերոչ ասմը, արա չես ամաչում, արա կնգատ հետ 40 տարի ապրեցիր պրծար, արա հեմի բաժնվել ես, արա այս թազ ես սըտ մալալետքին առել ես, բերել ես տուն, որ ինչ, արա ասմ աղպեր ես, դու նրբություններ կա, որ չես հասկանում, ասմ ինչ նրբություն աղպեր, արա ասմ այն հին կնիկ ես, որ ասմ ես 40 տարի հետն էր, արա ասմ է գիշերները սաղոր ընգեր, ստեղը սա ցավում, ընդեղը սա ցավում, մեկ վալիդոր, դուր մեկ եշտ գիտեմ են սրտի կաթիլներից, դուր մեկ լուսամուտը, բաց մեկ փագի, մեկ էսի, մեկ ենի, չիշ ծխի էսյանյան, ասմ է աբա ինչը, մի ինչ, ես մեկ ինչը, ասմ աղպեր ես իրիգունները էթում է գործի ստրիպտիս պարողա, հանգիստ քնում եմ սաղքշեր։ Մի ինգերը բես եմ բոզարած ալնում էլի, սպյուս ընգերոշն առաստվում ես ընգերն ասմա, արա գուգո էրեք ենում է տեր զասկում, արա այգում, ասմա աղպեր որ այգում։ Արա ես հարևանը հարևանին տենումը, արա ասմա անգեր կարողա դու պլոտնիկ ես ին վրա խաբար չկը, ասմա չէ աղպեր խիտ ես մտածիր որ պտի պլոտնիկ ըլնեմ, արա ասմա բկնիկը տետիշ տաղտակ էր արա։ Երկու ընգեր խոսում են իրար հետ, ես մեկ էլի որի ձևի բոզարած ալում էլի, արա ասմ աղպեր, մոտս արդեն են ես նի դաստոպնի վիճակներ էր կնգաս համարյա քաձի սանունով է դիմում էլի, արա ասմ հելա գնացել ճարչկար ասմ ընդ կատու առա, անունը դրեցի Մարինկա էլի, ասմ քաձի սանունն եմ դրել, որ գորան Մարինկա, Մարինկա պայտակ անունը շպոթեմ, ասեմ Մարինկա իմանը կատվի հետ եմ էլի, չէ ջոգի որ քաձ ունեմ, բա արա ասմ հավը կայվ բան ես մտածի աղպեր, բա դրա որին որնա, արա ասմ սուս է ծավտանը մերեք չէ առաջորը եկա տուն, տնամ կնիկս մտ շունը առե, մանումն է դրելա աշոտ աղպերը, մի մտածում եմ կարող է իրա մոտելա նույն պրոբլեմը։ Երկու ունգերու հիրարը թե առախոսով խոսում են, ես մեկը ասմ լսի, ես չգիտեմ ինչ անեմ, ասմ ինչ եղել, ասմ մարդուս ուղարկեցի խանութ, որ գնա կարտոշկա առնի, ասմ հելավ դեբիլ ընգավ ավտոյի տակ, ասմ աղջի բա հիմա ինչ ես անելու, ասմ ես իմ երևի փլավ անեմ էլի։ Ասմ մեկին տանում եմ բանակ ոպշմ, արդեն ես ավտոբուսը շարժվում է ոպշմ զբորնի պունկտից, ըլում են եկատեղ էթում են, մեկ էլ ես հրանգերներից մեկը զանգում, ասմ աղբեր ես չդնես ոպշը, հետևիցդ գալիս ենք, պինդ մնա, ասմ բա ուրեք որ, ասմ աղբեր էթ հետևիտ բրաբուսը տենում ես, ասմ աղբեր, ասմ այ դրա հետևի մարշուտի մեջ ենք։ Երկու ունգեր իրար հետ խոսում են, ես մեկ ասմը, արա այսօր կատու եմ առը տարետուն, ասմը խի, ասմը դե աղբեր կնիկս մկներից վախումը, ասմը արա ձերը կվարդ իրայ եմ, մուկը հտը ինչ գործ ունի, ասմը ես եմ բերեմ բաստող է աղբեր տան մեջ, ասմը խի արա ոտ ու դեպիլ չես, ասմը շուտվանից ուզում էի կատու ունենայ պրոստը կնիկս համաձայն չեր։
ես մեկը ոբշեմ ընկերներին ավքում այլաստունը պարտի են բրնում էլի ուտում խմում ուրախանում ես մուզիկանտ ընկերներին ականչը ծլում սրան գարիս են եկան նվագում են ուրախություն բան։ Արա առամոտը ոբշեմ լնում այս մի ինգերը ես պախն էլի տակ զանգում այս ընկերոչով ում տունը որ պարտի են արելի։ Արա ասում գեմ որ արա բա ասում ես վատ պայմաններում ես ապրում արա տնշեն արա տնշեն մտը տուալետդ ոսկուց ունիտազ էր դրած ես մայ կանդում փաստորեն դու էիր քաքել այդ սաքսոֆոնի մեջ արես արևան էթում արևանի տուն չեմ մանում ինչի իմար մեծ ղազան ա պետք էլ նմար ասում ղազան ունես ասում հա ախպեր ասում դու էլի վերցում տանում ա երկու օր անցնում ես ղազանը վեկալում ա մի հատ է պստիկ կաստուրկա հետը բերում ա Սարևանն ասում արա ես իշ կաստուրկա ես հետը բերել։ Արա ասում է չի իմացար աշկդ լուս ախպեր ղազանը ձակը հանե։ Ոբշեմ ախպեր ես ուրախ ուրախ վերցում ասում ես դեբիլ նովերանը ոնց կարա ղազանը ձակ հանի։ Սիրու կաստուրկեն է վեկալում հետը տանում իրեք օր հետո Սարևանը գալի ասում արա ցավը տանեմ ասում է ղազանը տելի պետք է կտաս։ Արա ասում կտամ խիչ եմ տա վերցում տարիս ասում ես էլի ես դեբիլը կտանի մտ կաստուրկա հետը վերցի գգա էլի կասի ձակ հանե։ Եթե մա 3 օր չկա, 4 օր չկա, 5 օր չկա, բան առ ասում ախպեր ղազանը ստարար, խի հետ չբերիր։ Արա ասում ցավը տանեմ։ Այն մի անգամը որ հղի էր ծննդա բերես կաստուրկով էլա եկա ուրախ ուրախ, այս անգամ ծանր հղիություն էր ախպեր, նատուրի ասում ած չկարցանք պայն ղազանը ծածկեց ախպեր։ Ես ընկերը զանգում անգերոշ տուն քշերվա ժամը 2-ն ալում, սկնիկն է վերցում քննա թաթախ հեռախոսը։ Վերցում ասում գոհար, մտ շուտ գագոյին տուր։ Չաս կծրաս մեն դու ես արդեն որոշում ես գագոյին եպ տամ, եպ չտամ։ Ես ընգերը ոպշմ հիվանդանուց ընգը ծալնում, պարկը ծալնում, ես մի ընգերը ոպշմ պադրաստված ընլում էթում անգերոչը տեսակցության, էթում է բարև, բալու, սեսյան էյան։ Սմար այ ախպեր արա ես ինչ օրն ես ընգի արա ասում երկու օր առաջ քեզի տեսար եմ սիրուն բալի հետ ոչմ գուլյատ էիր անում ախպեր ես ինչ է լավ քեզի սենց էլ արա ասում ախպեր սուսը այդքան բանը կնի կսել ա տեսե Սմեկը մեկին շոշը տենում ես ախպեր ասում քեզի ֆեյսբուքով բան էի գրե դեդի վրոզի քեզի չի հասե այդ նամակը ասում ախպեր այն որ փողը տեր ուզում ասում հա հետա ասում չէ ախպեր էլ չի հասե էդի Այս հարևանը գալի տենում այս մի հարևանը ավտոն ոպշմ փաթեթվե պաչ է սիրում լացում արա ախպեր ասում այս ինչ այլ է ցավը տանեմ ես խոչ ես խփե ես ավտոն կամ խոչ ես ուզում տանես ծախես արա ասում է չէ ցավը տանեմ կնիկս ապրավա ստացե Այս ընկեր անգերոջը ոպշմ դտտգ լոր աղջկը նկարը ցույց տալիս ի նայ մաս փող խորեսի շիրավն ասմանը սպասի ախպեր թեքմը չլուտ տղո նկար ասում ես ով արա ասում ես էլ տգրոր աղջիկը մարդն ախպեր Արա ես իրիգունով ոպշմ էր կոնգեր նստած խմելուց են ալում խմում պրծնում են մեկն ես ընգերը աշկը կծումը տենում ա զալի մեջ մետ եկը քոթուկը պատալոպիս կախած Արա ասմը գոգո արա ես իշ քոթուկը ոպշմ պատիս կախած Արա ասմը ժամացուց ախպեր Ասմը դրա ժամացուցը որն ախպեր դու ոնց ես ջոգում բա ժամը քանիս նսմա ներոպ ես պասես է կտենս Արես քյոթուկը քաշումա հետ բրթումա դուզես պատին կմփոցը լմը մեկ էլ պատի հետևից արևանը գոռումա արայ համբալ գիշերվա ժամի 3-ն է թոքնենք Արայ կոնգեր ոբշմ կաֆե նստած են լում մի երկու սեղան են յանը մտոց էլ են նստած են լմը դես տարիքով ոտերը տես չռած նստած ալլում արսեն կաշկը գցում են տենում են ոտերի արանք ծերևում էլ ես մի ինգեր նսում ախպեր սև տռուսիկա ակե սմարը տռուսիկ չի ակե թրչերնա ասում է չէ ընգեր աստը ծև տարուսիկա ակե, ալ ասում է վատես արա պրչեր նա աղպեր տարուսիկ չկա ակե, ալ ոպշում գրազ են գալի, նեկ ասում է սև տարուսիկա է մեկ տեսմը տարուսիկա ակե չկա պրչեր նա ոպշում, սա ավիցանտը գալի սա արասմը ծավը տանը մի ինգազար փող ենք տալի, մետ հասետ սեղանի մոտ մը գրազ ենք եկեմ, մետ կզինա ելը տես սև տարուսիկա ակե թե տարուսիկ չկա պրչեր նա, ալ այս ավիցանտես ինգազարը ծալեմ դենեմ է ջեբ է էթում հասնում է սեղանի մոտ, Արա յանը ոտը պլստումա տենց ընգնում է գետին բան, կզում տակիս նայմը մեկնից փոշ մնաց գալիս է, ասում են ախպեր սև տռուսիկ էր թե փրչերն էր, արա ասում է տղեկ ջան ոչ էտ էր ոչ էլ էննեք ասում է բա ինչ էր, արա ասում է լիքը ճանջ էր ավքը վեբերեն ախպեր Ես մի ինգեր ընգերոջը տենում ասում է ախպեր արա այդ պուծ ծծելուց ես գալի ասում է հա ինչ իմացար ասում է ատամների սարանքը մազա մնաց է ասում է չէ դուն չէ տասախ քաքել է արա արա ես երկու ընգեր լավ խմած են լում պարկում քնում են չերվը կեսին ես մի ինգերը
բրդում ես ընկերոջ ասում եմ, ապե քնած ես, ինչ քնած ես, ապե քնած ես, հա բշտում ես, քնած ես, ապե քնած ես, քնած ես, ասում եմ, հա արա ինչա էլ, ինչ ես ուզում, ասում եմ, քնած ես, ապե, արա ասում եմ, հա, ասում եմ, դե որ հելնես մի հատ նայ ախպերի, արա խոսիք նոր զանգեր գալի։ Արա երկու ընկեր ոպշում է թունը պոսք ունելու, սարգարկին ասում են ինչքան է ոպշում, ասում եմ մարդա 10,000, ասում եմ ինգերոշ մոտ 2-5,000 նոց ալլում են, մեկի մոտ 10,000 նոց ալլում էլի, առաջի ինգերը մտնում է, ոպշում քրոնում պրծնում, ասում եմ փողը ուր դե դնեմ, ասում եմ դե կողի պոսս չեպ չկա վերես, 2-5,000 նոցս ես կլորցնում կողում է պոսը, երկրորդ ընկերն է գալի մտնում, ասում եմ բայց փողը հիմա ուր ում պտի տամ, ինչ պտի անեմ, ասում եմ կլորցնեմ մծրա պոսս, 10,000 նոցը կլորցնում մծրա պոսը, 5,000 նոցը ընկնում ես ծամ, յո մերը քունեմ, տերդ մեռնի գիտություն արդեն դա չել է տալի, ուրեմն իրեք որսորդ ընկեր կաֆեում նստած իրար հետ խոսում են, մեկն է կողը նստած ալլում այդպես ուրիշ սեղանի, սա առաջին ընկերն ասում արա ոպշում ընկեր 10 մետր բարձրության վրա ծիտը թռնում էր, ասում էր, այնպես ընթացքի մեջ զենքով խփի մնգավ, ասում էր, անգերդ ինչ ես ասում, արա ասում էր, արջը 3 մետրից վրա էր տալիս, զենքս հանի հասցրի ճակտիս թողի աղբերը, երկրորդ որսորդ ընկերն ասում էր, արա ինչ արջ, արա ասում էր, գելը վրա էր տալի, ասում էր, արդեն ոտս պտի բռներ, ղոնդաղով զենքի ղոնդաղով տվի գլխին ընգավ, ասում էր, նոր ճակտիս թողին, մեկել ես կողի սեղան նստաս տվեն գալիս, ասմ տղեք չոնք կներեք, որ ձեր խոսակցությանը միջամտում եմ, մը բայց մի պատմություն է, ես պատմեմ էլի, ասմ աս աղբեր, որ ասմ տղեքը ասեմ չեք հավատա, ասմ 20 սանտիմի վրից ասմ թքելը մարգոցի վրա, որ ասմ եմ բայ դու ինչ էլ, ասմ ինչ պտի էլի աղբեր, գազանանոցի տնորենն էլ եկավ թքեցին վրա։ Մի խոսքով այսքանը ժողովուրդ, չենք մոռանում բաժանորդագրվել, չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մի շնոր հանդիպում։